was in Trutten, wir schaffen es alle Mutter, wir hätten die Mutter. Schatzen wir das mit Karama, wir kennen den Schum Schapa, wir tun den Bohota, hinschauen ihn, noch die Mutter. Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում մեր տուն ու տեղ ծրագրի հերթական թողարկումն է, և այսօր իմ հյուրն է Արցախի արտաքին և անվտանգության քաղաքականության հանրային խորհրդի նախագահ Մասիս Մայելյանը։ Բարև ձեզ, պարոն Մայելյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, կարծում եմ հրատապ հարցեր կան, որոնց մասին մենք այսօր կփորձենք խոսել։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Բայց մինչ այդ կուզենայի մեր հեռուստադիտողներին տեղեկացնել, որ բոլորովին վերջերս լույս է տեսել ձեր գիրքը ռուսերեն լեզվով «Ղարաբաղսկի միռնի պրոցես վզգլյադ իզ Արցախը»։ Շնորհավորում ենք գրքի կապակցությամբ։ Ուզում եմ հարցնել, ինչու ռուսերեն, սա մեկ, և երկրորդ, մենք գիտենք, որ հայացք դրսից մենք շատ ունենք, իսկ սա հայացք է ներսից, Արցախից, ինչ կասեք։ Նախ շնորհակալություն շնորհավորանքների համար, ռուսերեն է, որովհետև հիմնականում այդ գիրքը նպատակով ուղղված է դրսի լսարանի համար, ռուսալեզու, այսպես ասենք, լսարանի համար։ Նաև այս օրերին պատրաստում ենք նաև անգլերեն տարբերակը։ Ուզում եմ դա էլ հարցնել, անկեղծ ասած, լավ է։ Որովհետև շատ հաճախ մենք ինքներս գրում ենք, մենք ինքներս ընթերցում, բայց դրսի աշխարհը տեղյակ։ Ներերություն, եւ մեզ թվում է, թե եթե մենք գիտենք, ուրեմն բոլորը գիտեն։ Այո։ Ռուսերենը հասանելի է թե մեր հասարակությունների համար, հայկական Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում, բայց նաև մենք պետք է արտաքին լսարանին տեսակետ ներկայացնենք, թե ինչ են մտածում Արցախում, ինչ մոտեցումներ կա կարգավորման հետ կապված եւ այլն։ Այսինքն նույնն էլ անելու ենք անգլերենով, եվրոպայի կամ անգլերենով լսարանի համար։ Իդեպ ասեմ, որ Կովկասով զբաղվող շատ փորձագետներ լինեն դրանք, եթե դրանք անգամ բնակվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե Եվրոպայում, իրենք գրեթե 90%-ը տիրապետում են ռուսերենին, և արդեն ես հասցրել եմ այդ մարդկանց մեծ մասին արդեն տրամադրել այս հատորը, ինձ թվում է իրենց դա օգտակար կլինի, որ ավելի լավ հասկանան արցախցիների եղձերը, մեր ցանկությունները, մեր տեսլականը, զարգացումը։ Կարծում եմ օգտակար կլեն նաև հենց համանախագահների համար։ Անպայման, անպայման, ես որոշ արդեն պաշտոնյաների փոխանցել եմ ԵՀԿ և Եվրամիության ներկայացուցիչներին, որոնք աշխատում են մեր տարածաշրջանում, և իմ ցանկի մեջ կան նաև այդ միջազգային չինովնիկները, այսպես ասենք, ինչպես նշեցի, նաև փորձագիտական շրջանակները, դա հիմա տարածվում է նաև գարադարաններով, տարբեր վերլուծական կենտրոններով եւ այլն, այսինքն փորձում ենք հասցեական հասցեներով կոնկրետ տեղ հասցնել այդ գիրքը։ Եթե կարելի է այսպես ասել, գիրքը հավաքածու է ձեր հոդվածների, որը ընդգրկում է 2008-2015 թվականները։ Ինչու հատկապես այդ ժամանակաշրջանը ընտրեցիք։ Ասեմ, որ այո, դա հոդվածների տարբեր վերլուծությունների հավաքածու է, բայց համակարգված ձևի է ներկայացված։ Հիմնականում 2008-15 թվականը ավելի մանրամասն է, բայց նաև կա ընդհանուր պատկերը, թե ԽՂ բանակցություններում ինչ է տեղ ունեցել, ինչ դինամիկա է եւ այլը։ 2007-ի վերջերին, արդեն նոյեմբերին, գիտեք, որ Մադրիդում կողմերին ներկայացրեցին այսպես կոչված Մադրիդյան սկզբունքները, եւ 2008-ի սկզբից արդեն այդ փաստաթուղթը բանակցային սեղանի վրա է, եւ այս գրքի առաջի մասը, հենց այդ մի քանի տարիների ընթացքում ես հետեւել եմ
եւ շարունակում եմ հետեւել բանակցային գործընթացին, այն փաստաթղթերին, որոնք հարաբերակվում են այն գնահատականներին, համանախագահների հայտարարությունների, նախագահների եւ այլն, եւ փորձում եմ եւ այդ փաստաթղթերի հղումները տալ իմ հոդվածներում, նաեւ վերլուծում այդ ամենը եւ գնահատականները տրվում։ Այսինքն յուրովի հանրագիտարան է այս վերջի 7-8 տարվա կտրվածքով, թե ինչ է տեղ ունեցել բանակցային գործընթացում, ու նաեւ կա մեկ ուրիշ մաս, երկրորդ մասը, օրինակ դա վերլուծական ավելի շուտ հետազոտություններ են, հետազոտական հոդվածներ են, եւ համեմատական անալիտիկա կա, վերլուծություն է կա ուրիշ կոնֆլիկտների, համակամարտությունների հետ կապված, ու նաև փորձում ենք ուրիշ կոնֆլիկտներ ուսումնասիրելով ավելի լավ ընկալենք մերը եւ փորձ տեսնել, թե ինչ չօգտագործված ներուժ կա, որը կարելի է կիրառել հարցի խաղաղացման համար։ Նաև վերջի մասը այս վերջի տարիների հոդվածներն են, հարցազրույցներն են, յուրովի հաշվետվություն է։ Այն ժամանակ, երբ ես դուրս մնացի պետական համակարգից, բայց շարունակեցի աշխատել պետության շահերի համար, բայց նաև արդեն ուրիշ կարգավիճակում, որպես ուրիշ հայացքով, ուրիշ հայացքով, որպես անկախ փոխագետ, եւ այդ էլ նշեմ, որ այս կարգավիճակը իր առավելություններ ունի, որովհետեւ շատ դռներ են բացվում, որպես, այսինքն, եթե դու պաշտոնյա ես արցախցի, ոչ ճանաչված պետության, շատ դռներ փակ են քո առջև, բայց որպես անկախ փորձագետ եւ վերլուծաբան դու կարողանում ես հասցնել այն ամենը, ինչը մտահոգում է ժողովրդին, եւ քո շահերը ներկայացնել տարբեր ալցաններում, եւ այդ գրքի մեջ կա, որ պետական դրսի, այսինքն եվրոպական, ամերիկյան պետ դեպարտամենտ լինի, թե ֆորին օֆիս լինի, թե ուրիշ սենատ լինի եւ այլը, այդտեղ այդ հնարավորությունը ինձ ունեցել եմ հանդիպելու կարևոր մարդկանց հետ, ովքեր զբաղվում են մեր տարածաշրջանում, եւ ներկայացնել մեր շահերը։ Խոսեցիք դռներից, այ բոլորին վերջերս դուք վերադարձաք Լոնդոնից, երևի այնտեղ նույնպես այդ հարցերն էին նաև շոշափում, եւ դուք ներկայացնում եք մեր հայացքը Արցախից։ Այո, անշուշտ ամեն մի հանդիպում ես փորձում եմ օգտագործել նաև մեր շահերը ներկայացնելու համար։ Ապրիլյան պատերազմից հետո մի քանի նմանատիպ հանդիպումներ են եղել, եթե խոսենք մայրաքաղաքներից, կամ ասենք Մոսկվայում մայիսին եղավ մի հանդիպում փորձագիտական մակարդակով, հետո եղել է նաև Թբիլիսիում հունիսին, տարածաշրջանային նաև փորձագետներն էին հավաքվել, նաև միջազգային փորձագետներն էին ներկա։ Հուլիսին, ինչպես նշեցիք, ես եղել եմ Լոնդոնում, այնտեղ էլ ռազմավարական պլանավորման խնդիրներ կա, որովհետև Եվրամիությունը նորից իրենք ուզում են շարունակել իրենց ակտիվությունը մեր տարածաշրջանում, եւ ցանկություն կար իմանալ, թե ինչ ուղղություններով իրենք կարող են աշխատել, որ օգտակար կլինի։ Նաեւ պլանավորվում է ուրիշ հանդիպումներ սեպտեմբերին Մոնտենեգրոյում, հա, Չեռնագորիա, ռուսերեն, հայերեն կարծես Մոնտենեգրոյում կայգործում, նաև հոկտեմբերին Ցյուրիխում կա մեկ ուրիշ հանդիպում։ Այսինքն այս ամենը ակտիվ գործունեություն կա, կան հրավերներ, ես չեմ մերժում, եւ որտեղ հնարավոր է ներկայացնում եմ մեր շահերը։ Բայց ինձ հետաքրքրում է, կա ըմբռնում այ մեր հարցի, մեր ուզածի միջազգային այդ կառույցների տարբեր մարդկանց կողմից, գոնե փորձագիտական մակարդակով այդ ընկալումը կա, իհարկե լսում են, արձանագրում են եւ այլն, այսինքն նաեւ գործնեության, հետագա գործնեության մեջ մենք եւս տեսնում ենք, որ այդ ըմբռնումը կա, ինչը դժվար է ասել, օրինակ ԵԱԿ-ը Մինսկի խմբի հետ շրջանակներում միշտ չէ, որ մեզ համար հասկանալի զարգացումներ են այնտեղ ունենում, եւ ընդհանրապես գրքի մեջ էլ կա, ես մի երկու առաջ
անալիտիկոն հանդեսում հոդվածը դուրս եկել այն մասին, որ պետք է ընդհանրապես վերանայվի այս մեր բանակցային տրամաբանությունը, թե ինչպես, այսինքն դա արդեն դառնում է հրամայական, որտեղ հին մեթոդներով հատկապես ապրիլյան դեպքերից հետո չի կարելի շարունակել, եւ հենց այդ մադրիդյան սկզբունքները, որտեղ տարբեր զիջումներ են ակնկալում Արցախյան կողմից, դա ինչ որ առումով նաև կարդ-բլան շատ էլի Ադրբեջանին, որը տեսնում ենք իրենց ոնց են պահում, ասենքան այս ամենը վերում է նաև պատերազմական իրավիճակների։ Ապրիլյան պատերազմը, այսինքն իր խմբագրումները մցրեց կամ պիտի մցնի նաև մեր արտաքին քաղաքականության մեջ։ Անշուշտ, անշուշտ։ Ոչ միայն պաշտպանական, այլև անշուշտ, եւ սա շատ լավ ընթացում։ Այդ Ադրբեջանի սխալից մենք պետք է օգտվենք, որովհետեւ Ադրբեջանը մեծ սխալ թույլ տվեց սկսելով պատերազմը։ Հաջորդ սխալը եղավ այն, որ իրենք փորձեցին չեղարկել երկրակող համաձայնագիրը զինադադարի մասին եւ ուրիշ փաստաթղթեր, որոնք ընդունվել են 495 թվականներին, եւ այս առումով մենք եւ մեր հայկական դիվանագիտությունը առիթ ունի, հնարավորություն ունի, պատճառ ունի հրաժարվել այդ մադրիդյան տրամաբանությունից, որը վնասակար է մեզ համար, եւ այդ ուղությամբ շարունակելը տեսնում ենք, որ բերում է ոչ թե խաղաղության, այլ ավելի մեծ լարվածություններ է ստեղծում տարածաշրջանում։ Այդ դուք մատնանշեցիք 94, 95, չէ՞, թվականները, այն ժամանակ մենք լիարժեք, լիիրավ բանակցային կողմ էինք։ Նույն 94-ի մայիսի 5-ի այդ Բիշկեկյան արձանագրությունից հետո մայիսի 16-ին 17-ին Մոսկվայում կայացած պաշտպանության նախարարների, իդեպ որին նաև դուք եք մասնակցում, այն ժամանակ դուք արտգործ նախարարությունում եք աշխատում, չէ՞, եւ բոլոր այդ փաստաթղթերի տակ պարտադիր կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ստորագրությունը։ Այո։ Հիմա մեզ ինչ որ բաներ են ասում, ինչ որ փուլի Ղարաբաղը նույնպես կարող է միանալ բանակցային գործընթացին։ Լավ, որը պիտի լինի այդ փուլը, ինչ որ փաստաթուղթ ըստ իրենց տեսքի բերեն եւ դնեն մեր սեղանին, ասեն ստորագրեք։ Իրոք Արցախյան կողմը ինքը գործուն է տարածաշրջանային, ունենալով իր բանակը, իր պետությունը, պետականությունը, իր սեփական համակարգը, եւ պետք է իր պատասխանատվությունը, նաեւ իր բաժին պատասխանատվությունը վերցնի տարածաշրջանային խաղաղության համար, այսինքն հնարավոր չի բանակցել առանց հիմնական կողմի, եւ տարբեր պատճառներով 97 թվականից սկսած մենք լիարժեք չենք մասնակցում կամ դուրս ենք մնացել այդ գործընթացներից, եւ երբ համանախագահները խոսում են, որ ինչ որ փուլի պիտի մասնակցի, ես այնպես եմ հասկանում, որ իրոք իրենք հասկանում են, որ անգամ եթե որևէ փաստաթուղթ ընդունվի, դա պետք է իրագործվի, եւ առանց Արցախյան կողմի մասնակցությամբ դա հնարավոր չի իրագործել, որը սխալ մոտեցում է, որովհետև եթե մենք իրոք կողմ ենք եւ գործ ունենք, որը այդպես էլ կա անկասկած, մենք բոլոր փուլերին պիտի մասնակցենք, քննարկումներին, ընդհանրապես նախապատրաստական, թե որ ուղղությամբ գնում այդ ամենը, եւ դա մեր պետական քաղաքականությունն է, բազմից եւ արդյոս նախարարի ելույթներից եւ նախագահի ելույթներից լսել եմ, որ Արցախը պետք է բոլոր փուլերում մասնակցի, այլ ոչ թե միայն վերջի փուլում, երբ պետք է գուցե անընդունելի փաստաթուղթ իրագործվի եւ դա լինի մեր մասնակցությամբ։ Այսինքն մենք պետք է ձգտենք հենց այդ կրկնում եմ Ադրբեջանի սխալներից օգտվենք եւ փոխենք բանակցային տրամաբանությունը եւ ապահովենք մեր մասնակցությունը անշուշտ։ Պարոն Մալյան, տեսեք, ուրեմն ապրիլյան պատերազմից հետո դեպքերը շատ արագ չէ՞ սկսեցին զարգանալ, թեև ըստեյության բանակցային գործընթաց չկա, դրանք միայն հանդիպումների տեսքով են, բայց
տեսեք, եղավ Վիեննան, եղավ Սանկտ Պետերբուրգ, չէ, եղան համանախագահների տարբեր հայտարարություններ, այդ թվում նաև շփման գծում այդ մեխանիզմների, հետաքնող մեխանիզմների տեղադրման, որը ի դեպ այդպես էլ դեռևս մնացել է օթում կամ ասենք նույն Կասպչիկի գրասենյակի լեզորությունների ավելացում, եւ հիմա հայտնի դարձավ, որ ամսի 8-ին բառացիորեն 4 օր հետո, չէ, մեր զրույցից Ռուսաստանի նախագահ Պուտինը մեկնում է Բաքու, այնուհետև Թուրքիայի նախագահն է գալիս Ռուսաստան, հանդիպում Սանկտ Պետերբուրգում, եւ հաջորդ օրը օգոստոսի 10-ին արդեն Հայաստանի նախագահն է մեկնում Մոսկվա, հանդիպում դարձավ։ Նշված է տեղեկատվության մեջ, որ քննարկելու են տարբեր հարցեր, բայց բնական է, որ առանցքում լինելու է նաև Ղարաբաղյան հակամարտության մասին այդ մտահոգությունները, ինչպես լուծեն, ինչպես։ Այ ի՞նչ է կարծում, սա ինչի կարող է հանգեցնել, ասենք, տեսեք, անձամբից մտահոգում է Ադրբեջան, Թուրքիա, հետո նոր Հայաստանի նախագահի հետ հանդիպում։ Դուք մտահոգություն չունեք։ Իհարկե ունեմ մտահոգություն, եւ դա նրա այդ մտահոգությունը կախված է նրանից եւ առնչվում է նրան, որ Ռուսաստանը ոնց որ առանցքային դեր է ստանձնել լինելով Մինսկի խմբի համանախագահներից մեկը, եւ պարզ է, պատերազմական շրջանում այդ ապրիլյան օրերին իրենց Ռուսաստանի արևմտյան պարտներները ինչ-որ լիազորել են Ռուսաստանին, որ իր դերակատարությունը ունենա կայունության համար տարածաշրջանում, որտեղ բոլորին պարզ է, որ այս տարածաշրջանում միայն Ռուսաստանը, այդ երեք համանախագահներից միայն Ռուսաստանը ունի օպերատիվ ազդեցության հնարավորություններ, ծածկներ ունի եւ Հայաստանի վրա, եւ Ադրբեջանի, եւ Արցախի անուղակի, բայց նաև Արցախի ու Հայաստանի միջոցով։ Այսինքն սա բնական է, որ տարբեր փուլերում մենք տեսել ենք, որ Մինսկի խմբի համանախագահ երկրների դիվանագետները տարբեր շրջաններում մեկ ավելի ակտիվ է, մյուսները ավելի փասիվ են եւ այլն, բայց պատերազմական շրջանում ոնց որ Ռուսաստանը որոշակի մենաշնոր ունի։ Եվ Ռուսաստանին հաջողվեց իհարկե, նույն շնորհիվ մեր բանակի, որ մենք կարողացանք կանգնեցնել այդ հարձակումը, նաև Ռուսաստանը միջամտեց, եւ նաև տարբեր միջազգային խաղացողներ միջամտեցին, բայց Ռուսաստանը անմիջապես ռազմական առումով կարողացավ կանգնեցնել զարգացումները։ Եվ ինձ թվում է, այստեղ Ռուսաստանը պետք է կանգ առներ, այսինքն հոլուցելով ռազմաքաղաքական խնդիրներ, ինքը չպիտի, իմ կարծիքով, շարունակի նաև քաղաքական հարցեր լուծել նաև իր շահերից բխով, ինքը արդեն պետք է նորից վերադառնա ոնց որ այդ հավասարակշռված ֆորմատը, որը Մինսկի խմբի համանախագահների ֆորմատն է, և իրենք շարունակեն զբաղվել հարցի կարգավորմանը։ Այսինքն, եւ առաջի փուլում, եւ կարևոր հարցը այն է, որ կայունություն պետք է ապահովի տարածաշրջանում, պետք է այդ ձեր ասած մեխանիզմները տեղադրվեն եւ իրագործվի այդ ծրագիրը, որ պատերազմական հեռանկարը փակվի, նոր արդեն հնարավոր լինի անցնել քաղաքական հարցերի քննարկմանը։ Բայց հիմա մենք տեսանք, որ Սանկտ Պետերբուրգում փորձ կատարվեց մեկ ուրիշ ֆորմատ ստեղծել՝ Հայաստանի նախագահը, Ադրբեջանի նախագահը եւ Ռուսաստանի նախագահը, առանց մյուս երկու համանախագահան, առանց նրանց, թեկուզ հայտարարության մեջ գրած է, որ դա որպես համալուրում է այդ Մինսկի խմբի ֆորմատ ձևաչափին։ Եվ այս ակտիվությունը իհարկե մտահոգում է, որովհետեւ մենք տեսնում ենք, չենք տեսնում, որ այդ հետաքննության մեխանիզմները տեղադրված են, էֆեկտիվ աշխատում են, եւ ռազմական զարգացումների հեռանկարը փակ է,
բայց նաև քաղաքական հարցերին հիմա քննարկում, որը ինձ թվում է սխալ մոտեցում է եւ նմանավան հազարներություն չէ Թուրքիայան գրկումը, կարծես թե այս բոլոր պրոցեսներին մենք գիտենք եւ բազմիցս Թուրքիան հայտարարել է, թե ում կողմն է եւ դա միանշանակ է, որ Ադրբեջանի կողմն է, եւ անձամբ ես տպավորություն ունեմ, որ Թուրքիան կարծես թե փորձում են ակտիվորեն ներգրավել այդ խաղի մեջ։ Այո, Մինսկի խումբն էլ է, ինքն էլ է ուզում, այսինքն պետք է հասկանանք, որ Թուրքիան Մինսկի խմբի անդամ է, բայց համանախագահ չի։ Հա, բայց կողմնակալ է։ Հա, բայց կողմնակալ է, այսինքն երկակի ինքը դերակատարություն ունի այս ամենում։ Հա, գիտեք, որ միջև Թուրքիայում այս վերջի հապստամբությունը, չէ, փորձը, հեղաշրջման փորձը, Մինսկի խմբի համանախագահները պետք է այցելեին Թուրքիա եւ հանդիպում ունենային թուրքական կողմի վրա։ Այսինքն այնտեղ էլ կա ինչ-որ մտայնություն, թե Թուրքիան կարող է ավելի ակտիվ դերակատարություն ունենա եւ այլն։ Ինչը չի կարող մեզ չանհանգստացնել, չէ։ Այո, եւ այս հեղաշրջման փորձը հենց խանգարեց այդ հանդիպմանը։ Հիմա մեր փորձագիտական մակարդակներում երբ քննարկում են եւ այնտեղ էլ երբևից լինում է դեպքերի խոսում են Թուրքիայի դերի մասին, որ ինչ որ ձև կարելի է ներքաշել կամ քննարկումների մասնակից դարձնել, օրինակ ես առաջարկում են որպես քայլ, այսպես ասենք, կամ առաջինը Թուրքիան չի կարող լինի ավելի ակտիվ, որովհետեւ ինչպես նշեցիք, դաշնակիցն է եւ կատանդեմ, հա, Թուրքիա Ադրբեջան։ Իրանի գործոնն եմ ես փորձում մեջտեղ բերել։ Եթե Թուրքիան պետք է մասնակցի որպես տարածաշրջանային ինչ-որ գործոն, կողքին, ապա ինչու Իրանը չպիտի մասնակցի։ Իրանն էլ պետք է մասնակցի, որովհետեւ իրենք հավասարազոր տարածաշրջանային խաղացողներ են եւ հարևաններ են։ Եվ Իրանը, գիտեք, որ միակ երկիրն է, որը 3 հակամարտող կողմերի հետ ունի ընդհանուր սահման։ Այո։ Որը ունի Թուրքիան, Ռուսաստանը եւ այլն։ Այսինքն այսպես կարելի է նաեւ հավասարակշռել, եթե չի հաջողում միանգամից մերժել Թուրքիայի մասնակցությունը, գոնե կարելի է հավասարակշռել բալանսը, այո, մի քիչ փոքր բան Թեգերանի կամ մասնակցության։ Թեկուզ մենք հասկանում ենք, որ Իրանը հիական անդամ չի եւ այլն, բայց եթե տարածաշրջանային հավասարակշռության կամ բոլոր խաղացողներին են ուզում ներքաշել եւ ակնկալում ենք ինչ-որ արդյունավետ աշխատանք, նաեւ այդ առումով բոլորը պետք է մասնակցեն։ Վերջին շրջանում հատկապես շատ էր արծացվում Լավրովյան պլան, չէ՞։ Դուք որևէ տեղեկություն ունեք, ի վերջո գոյություն ունի այդ պլանը եւ ինչ այն իրենից ներկայացնում։ Այս վերջերս մամուլում հայտարարել եմ, եթե այդպիսի պլան կա, այն պետք է հրապարակվի։ Այո։ Ինչքան ես գիտեմ այն զրույցներից, հանդիպումներից, որոնք ունեցել են, այդ պլանը նույն այդ մադրիդյան տրամաբանության մեջ է։ Այսինքն եղել է մադրիդյան առաջարկներ, դրա Կազանյան տարբերակը, հիմա այդ նույնի շարունակությունը։ Դրա համար է, որ ես կողմնակից եմ, որ մենք ակտիվորեն աշխատենք ու փորձենք ընդհանրապես այդ տրամաբանությունը, բանակցային փիլիսոփայությունը, մոտեցումները, որտեղ այդ մոտեցումները որթե գրվել է դեռ 91 թվականի դեկտեմբերին 16-ին, երբ որոշվեց եվրոպական պետությունները, 12 պետությունների նախարարները որոշեցին, թե ինչ վերաբերմունք իրենք պետք է ունենան նոր անկախ երկրների ուղղությամբ, որոնք ստեղծվել են արևմտյան Եվրոպայում եւ նախկին խորհրդային միության տարածքում։ Եվ այն ժամանակ անտեսվել է, օրինակ, հռչակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կամ ուրիշ պետություն, եւ իրենք որոշել են, որ որպես անկախ պետություններ իրենք կարող են ճանաչել միայն այն երկրները, որոնք ունեցել են միութենական հանրապետությունների կարգավիճակը, եւ այդ մակարդակի վրա կանգ են առել։ Ճիշտ է, 2008 թվականին նոր գործընթաց սկսեց, երբ նախկին ինքնավարությունները ստացան անկախ պետության կարգավիճակ, ճանաչվեցին Կոսովան, Աբխազիան, Հարավային Օսեթիան եւ այլն, բայց դա չի տարածում Արցախյան խնդրի վրա, այսինքն
այդ նոր մոտեցումները թե միջազգային հարաբերություններում, չէ, քանի որ այդ նաև այդ երկակի ստանդարտները, չէ, այո, նաև նորություն է, չէ, այսինքն նաև միջազգային իրավունքում կա նորություն այն առումով, որ Կոսովոյի հռչակագիր անկախության մասին օրինական ճանաչվեց հենց ՄԱԿ-ի դատարանի կողմից, այսինքն այս նորությունները չի տարածում եւ հին որթե գրած այդ քաղաքականությունը կամ մոտեցումները շարունակվում է մեր պարագայում, անտեսելով երկու պատերազմ, հա, եւ առաջին Արցախյան պատերազմը եւ կարելի ասել ապրիլյանը եւ այն հանգամանքը, որ հազարավոր կորուստներ են եղել, տարածքներ են ձերքից ձեր կանցել, հազարավոր մարդիկ տեղաշարժվել են տարածաշ, այսինքն շատ կարևոր բաներ են տեղի ունեցել տարածաշրջանում, բայց այս ամենը անտեսում է եւ հին կոնցեպցիա կա, որի տակ ուզում են դնել իրողությունները, որը նաև գիտական տեսանկյունից սխալ է, այսինքն կոնցեպցիան պետք է համապատասխանի իրականության, այլ ոչ թե փորձենք ինչ-որ պատմությունը շրջել կամ ինչ, այսինքն այս ամենը, կրկնեմ, այս ամեն տրամաբանությունը պետք է փոխվի եւ մենք պետք է ունենանք նոր առաջարկներ, նաեւ մենք պետք է մասնակցենք, ավելի նախաձեռնող լինենք, եւ ես մտածում եմ նաեւ այս ուղղությամբ, նաեւ այս գրքում կա գրեթե բոլոր առանցքային խնդիրների շուրջ նոր, կարելի ասել, մոտեցումներ կա եւ կարելի այդ ամենից նոր ինչ-որ հայացեկար կամ կոնցեպցիա ստեղծել նա կարգավորման հետ կապված, ավելի իրատեսական, որը կբերի իրոք խաղաղության, այլ ոչ թե պատերազմ։ Այո, որովհետև ի վերջո գերխնդիրը դա է, չէ՞, կարծես թե որպեսի տարածաշրջանում տիրի խաղաղություն։ Այո, կողմերը կան կայունություն, եթե անգամ հակամարտությունը կարգավորել հնարավոր չէ, որովհետև շատ խորքային խնդիրներ կա, շատ դժվար խնդիր է իրոք, բայց նաև աշխարհում փորձ կա տարբեր, քանի որ զբաղվել ենք այդ համեմատական վերլուծություններով, կա հնարավորություն, որ կողմերը ամեն մեկը մնում է ոնց որ իր տեսակետին, բայց պայմանավորվում են արյուն չթափել, իրար չկոտրել եւ շարունակել դիալոգը եւ այլ երկխոսությունը, բայց խաղաղ գոյատևման բանաձևը պետք է գտնվի եւ որ ապահովենք մեր երկրի զարգացումը անվտանգ պայմաններում։ Այդ տեսակ շատ է խոսվում, որ հարցը պիտի լծի փողզիչումներով, միակողմանի զիջում չպիտի լինի։ Ձեր կարծիքով ո՞րն է մեր կողմից այդ փողզիչումների սահմանը։ Կարո՞ղ ենք այդպեսի ինչ-որ, ես հասկանում եմ, որ դժվար հարց է եւ պատրաստի դեղատոմս թերևս չկա, բայց ձեր կարծիքը հետաքրքիր է։ Իմ կարծիքը նաեւ որ մենք առաջինը պետք է մասնակցենք բանակցություններում եւ բանակցությունների ընթացքում պետք է մեր պատվիրակությունը պաշտոնական լիազորված լինի, քննարկել նմանատիպ հարցեր, բայց այն հարցերը, այն զիջումները կամ փոզիջումները, որոնք թույլատնելու են մեր անվտանգությունը, դրանք կտա կարմիր գիծն է, այսինքն ես կոնկրետ համարում եմ, որ որևէ տարածք մենք չպետք է զիջենք, նաև կամ փող զիջենք ադրբեջանական կողմին, անգամ եթե իրենք ճանաչեն մեր անկախությունը։ Մենք նաև տեսանք ապրիլյան դասերից մեկն այն է, որ Ադրբեջանը ունակ չի պայմանավորություններ պահպանելու, այսինքն իրենք կարող են, եւ առաջին իսկ հնարավորության դեպքում, չէ, նորից է փորձելու, այսինքն մենք իրական այդ բաղադրիչները մեր անվտանգության պետք է պահպանենք եւ փորձենք ավելացնել, ավելի անվտանգ դարձնել մեր երկիրը, նաեւ միջազգային ճանաչման գնալով, ունենալով ռազմաքաղաքական դաշինքներ կամ պայմանագրեր տարբեր պետությունների հետ, այսինքն մենք պետք է այս անվտանգության ճարտարապետության մեջ մեր տեղ ունենանք, եւ ոչ միայն բանակի ուժով եւ մեր զինված ուժերի շնորհիվ կարողանանք ապահովել մեր անվտանգությունը, նաեւ կարողանանք օգտագործել դիվանագիտական եւ քաղաքական լծակները։ Սեպտեմբերին, բառացիորեն մեկ ամիս հետո, չէ՞, դեռ մի քիչ
քիչ մենք նշելու ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության 25-ամյակը։ Այո։ Որոնք էին այդ 40 դարի դասերը եւ ինչ պիտի անենք նաեւ հետագայում, որովհետեւ մարտահրավերները ինչպես քիչ առաջ դուք էլ ասացիք, չեն ավարտվել եւ չգիտենք թե որքան է դա տևելու։ Հարցը շատ տարողունակ է, խնդրում եմ տեղավորվենք որպեսզի։ Այո, կարող եմ ասել, որ մենք երջանիկ սերունդ ենք, հանրապես, որ որտեղ ամեն սերունդը չի աջողում կիսումյան նշանակ ստեղծել պետականություն, այն էլ երկու հայկական պետականություն, գիտեք, որ 100 տարիներով մենք զրկված ենք այդ հնարավորությունից։ Այս առումով եւ մենք ամեն մեկս մասնակցել ենք այս պետականության ինստիտուտների, տարբեր ինստիտուտների ստեղծման, կայացման գործընթացներում, այսինքն եւ շատ-շատ էր մեր սերնդակիցները պետք է երջանիկ լինեն այս առումով։ Մենք նաեւ պատերազմի ընթացքում եւ նաեւ այս ապրիլյան դեպքերում կարողացանք զենքի ուժով մեր բոլոր կարողություններով պաշտպանել մեր ստեղծած պետությունը։ Բայց անելիքներ իրոք կա, մենք չենք կարող կանգնել, որովհետև ինչպես դուք նշեցիք, նաև ամեն օր նոր մարտահրավերներ են լինում, մենք կարող ենք, պետք է կարողանանք դիմակայել, եւ ամեն մի նոր իրավիճակ դա եւ նոր մարտահրավեր է եւ նոր հնարավորություն։ Եվ մեր բոլորիս խնդիրն է նվազեցնել այդ մարտահրավերների ազդեցությունը, ռիսկերը եւ օգտվենք առավելագույնս այդ հնարավորություններից, որոնք ընձեռվում են։ Պետությունը կա, ինստիտուտները կա, աշխատում են, արդյունավետ են եւ ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ արդյունավետ են, որովհետեւ հաջողվեց ճիշտ ակորուսներով, բայց կասեցնել այս ամենը եւ փարկ մեր տղաներին, մեր բանակին, մեր ժողովրդին։ Բայց անելիքներ կան, նաեւ դասերը պետք է քաղենք։ Ամենակարևորը այն է, որ նաեւ ապրիլյան դեպքերից անշուշտ բաց թողումներ կան։ Մենք ես նաեւ առաջարկել էի, որ ներքին աուդիտ կատարենք, թե որ ինստիտուտները ինչպես են աշխատել, որտեղ կան թերություն, որտեղ են թերացել, ոչ թե ինչ որ մեկին պատժելու կամ չէ, դա մեր խնդիրը չի։ Այդ Երևան անենք թերությունները եւ շուտափույթ կերպով այս ամենը շտկենք, որ եթե հաջորդ անգամ որևէ նման խնդիրներ առաջանան, մենք ավելի պատրաստ լինենք եւ ավելի հաջողված ձևով դուրս գանք այս ամենից եւ ավելի ամուր լինենք որպես երկիր, հասարակություն, պետություն։ Ինքներս պահենք ու շնացնենք մեր տուն ու տեղը, մեր հայրենիքը։ Այո, դա է իմաստը, նաեւ ձեր հաղորդման եւ այս ուղղությամբ մենք պետք է շարժվենք։ Շնորհակալություն նաեւ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրներ Արցախի արտաքին եւ անվտանգության քաղաքականության հանրային խորհրդի նախագահ Մասիս Մայելյանը, բարինն ձեզ։